հիմա հայտարարում եմ, այսպես շարունակվեց Հայաստանն ընկնելու շրջափակման մեջ։ Սա մարդիկ ոնց չեն տեսնում, ես չեմ հասկանում։ Որպես Հայաստանի Հանրապետության անկախ քաղաքացի, պահանջում եմ, որ միայն Արամ Սարգսյան մեզ բացահայտի։ Մեզ համար բացահայտի, ի վերջո, Վազգեն Սարգսյանն այդ օր առավոտը ում հետ էր հանդիպում։ Լավ, մեզ չեն սիրում, ինձ չեն սիրում։ Ինձ այնքան մարդ կա, որ սիրում է, ինձ իրանց սերը պետք չէ։ Ես նորից եմ ասում, ես պիտի լինեմ ամենադաժան պահանջկոտ ղեկավարներից մեկը մեր երկրում։ Բա քաղաքապետարանի ընտրությունների են գնում երկու պարով, ծափուցի ծաղով, ամոթ չեն կանում, մենք ցնդել ենք լրիվ։ Արայք Հարությունյանը երեկ հայտարարում էր, որ այսօր վերջնականապես կորոշվի Արցախի կարգավիճակն ու ապագան, որոշվելն է։ Բարոյական իրավունքների տաղավարում հրընկալել են առողջարարություն կազմակերպության նախագահ Մարինա Խաչատրյանին, շնորհակալություն Տիկին Խաչատրյան հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես ուրեմն շնորհակալ հրավերին։ Տիկին Խաչատրյան, տևական ժամանակ է ձեզ քաղաքական, այսպես ասած, հարցադրումներով չենք դիմել։ Հիմա Երևանի ավականն ու այսպես ասած քարոզ արշավի թեժ շրջանն է, եւ որևէ ընդրացուցակում այդպես էլ ձեր առնը չգտանք։ Ինչով է պայմանավորված։ Նախ ինձ համար շատ ցավալի է, որ այսօր հասական պահին ինչ-որ ընտրաշավներ են կազմակերպվում։ Արցախում մենք տեսնում ենք ինչ է տեղի ունենում, մենք տեսնում ենք Սյունիքի աղետալի վիճակը, մենք տեսնում ենք Գեղարքունիքի մարզ, Վայոց ձոր, թշնամու շարժն ենք տեսնում, կուտակումները, և այս իրավիճակում կազմակերպվում է ուրախ զվարթ, երկերով համեմված ընտրաշավ, չգիտես թե ինչի վրա են այս մարդիկ ուրախանում, ինչի են այդպես ուրախ երգում։ Երկրորդը, այո, իրավացի եք, ես այս անգամ ճիշտ է առաջարկ ստացել եմ, բայց որոշում կայացեցի չմասնակցել ընտրություններին երկու դրդապատճառով։ Առաջինը իմ ծանրաբեռնվածությունն է, շատ է ծանրաբեռնվածությունս և աշխատանքային, և սահմանամերջ շրջաններ այցելությունների առումով բավական հագեցած առօրյա ունեմ։ Հաջորդը, երկրորդ պատճառը, դա նաև, որ իմ խոսքը ավելի հասանելի լինի մարդկանց, որովհետև երբ որ դու ավականու թեկնածու ես կամ ինչ-որ մի տեղ թեկնածու ես և մարդիկ պետք է քեզ ձայն տան, մարդիկ կարող է մտածեն, որ քո խոսքը խոսքի հետևում կանգնած է ձգտումը գնալու, դառնալու ավականի պատգամավոր, թեև երբևէ ինչ-որ այդպես մոլուցքով չեմ տարապել, որովհետև իմ ամենաբարձր կոչումը բժշկ լինելն է, և ես հավատարիմ եմ իմ կոչմանը, շատերը հավանաբար համոզվել են դրան։ Հետևաբար չեմ մասնակցել ընտրություններին նաև այն պատճառով, որ մարդիկ լսեն իմ ձայնը որպես անաչառ քաղաքացու։ Ես ուզում եմ, որ մարդիկ սթափվեն։ Անշուշտ ընտրությունները պետք է տեղի ունենան, բայց ոչ այն ֆորմատով, որ գնում են, լցվում են բակե-բակ, ուրախ, զվարթ։ Ես չեմ կարողանում մարսել նաև վերջերս Սիսիանում տեղի ունեցած համերգը, ես չեմ կարողանում մարսել ամսի 23-ին Թմրամոլի համերգը, որ Հայաստանում կազմակերպվում է։ Ես երբ որ քայլում եմ փողոցով, տեսնում եմ ինչ-որ համերգների պաստառներ, շունչս կտրվում է։ Արթուր Իսպիրյանը երեկ ասել էր, որ ինքը տեղյակ չէր, որ առևանգվածներ կան, դրա համար էր երեկոյան Կարապի լճի մոտ համերգ տվել քարոզ արշավի շրջանում։ Գիտեք, ես կարծում եմ, որ եթե չեմ սխալվում, Իսպիրյանը մասնակցում է ընտրությունների ԿՊ-ով։ Ես համոզված եմ, որ ցանկության դեպքում, չակերտավոր ցանկության դեպքում ինքը շատ լավ էլ կարող էր տեղեկացված լինել։ Այսինքն, եթե դու ավականու անդամ ես, եթե դու մասնակցում ես քաղաքական պրոցեսներին և չես հետևում քո երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացներին, դե դու ի՞նչ քաղաքական ուրեմն կերպար, հա՞։ Հետևաբար ինձ համար անընդունելի է այս ժանտախտի պահին այս խրախճանքը, ինձ համար անընդունելի է։ Եվ ես ուզում եմ, որ երևանցին իր ընտրությունը կատարի բացարձակապես այլ ռակուրսից, բացատրեմ։ Տեսեք, խոսում են աղբահանության մասին, խոսում են վերելակների մասին, ճոպանուղի, չգիտեմ ինչ ապօրինի շինություններ ենք քանդելու, ճանապարհ ենք սարքել, մեռան իրենց ասֆալտները գովազդելով,
տեսնում ենք, հա, Արթուր Չախոյանի բացահայտումները, որ ընդհանրապես շին բարեկարգման աշխատանքները նորմալ նորմաներին համապատասխան չեն կատարում եւ ինչ գումարներ են մսխվում։ Այստեղ դեռ մի կողմ ենք թողում, որ հակակոռուպցիոն հանձնաժողովը ընդհանրապես չի աշխատում։ Այդ թողնում ենք մի կողմ, ես դրանով դեռ կզբաղվեմ։ Բայց սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ դուք ուշադրություն դարձնեք մի շատ կարևոր հանգամանքի վրա։ Կարող է քաղաքը գեղեցիկ կառուցվի, կարող է ծառեր տնկել, բայց ո՞վ է վայելելու այդ ամեն ինչը։ Արդյոք դուք այնքան մտքով ու հոգով կուրացել եք, որ չեք տեսնում այս շինարարությունը, ինտենսիվ շինարարությունը, որը կատարվում է Երևանում։ Երբևէ նման ինտենսիվությամբ շինարարություն այս վերջին 30-40 տարվա ընթացքում չի կատարվել։ Արդյոք դա ձեզ չի հուշում, որ դրան վատ հետևանքներ են հետևելու։ Ինչ նկատի ունեք Տիկին Խաչատրյան։ Ու համար են կառուցվում այդ շենքերը։ Դեռ շենքի, ուրեմն հատակագիծը չհաստատված, այդ բոլոր բնակարանները գնված են։ Հրան ջան, դու կարող ես բնակարան գնել այսօր Երևանում։ Ես լինելով 20 տարվա բժիշկ, այսօր Երևանում բնակարան գնելու հնարավորություն չունեմ։ Ովքեր են գնելու այդ բնակարան, ովքեր են գնել այդ բնակարանները։ Ինչպես է ստացվում, որ Հայաստանում վխտում են թուրքերն ու ազերները, մեր թշնամիները։ Մարդիկ կլինեն, ովքեր կասեն, «Վայ, ինչ թշնամի, իրենք լավն են, այդ ձեր երեխուն չեն մորթել, դրա համար են իրենք լավը»։ Գիտեք, հիմա ասեմ, կասեն Մարինա Խաչատրյան դաժան պատկերներ է առաջ բերում, բայց դա իրականությունն է։ Եթե ձեզնից որևէ մեկի երեխային ստիպեին տանկով առաջ ու հետ անել զոհված իր ընկերների դիակների վրայով, որպեսզի դիակները մխրճվեն հողի մեջ պատերազմի ժամանակ, ու ձեր երեխան հոգեկան խանգարմով վերադառնար տուն, դուք ինչ կանեիք։ Ես դեռ մի օրինակն եմ բերում։ Բայց հիմա երեխաների են առևանգել։ Մենք հասկանում ենք, չէ՞, ինչ են անում այդ երեխաները։ Անգամ մենք չենք կարող պատկերացնել, անգամ հիվանդագին ուղեղը չի կարող պատկերացնել, թե ինչ են անում այդ երեխաների հետ։ Դրանից հետո դու գնում ես խաղաղության օրակարգով, եւ այսօր Հայաստանը, մասնավորապես Երևանը, լցված է թշնամի ազգերի ներկայացուցիչներով, ովքեր մեզ ատում են ուղն ու ծուծով, որովհետև իրենք մանկապարտեզից այդպես են դաստիարակվել։ Այո, ես համոզված եմ, որ այդ շենքերը, շինությունները նրանց համար են կառուցվում։ Ու այսօր մենք պետք է պահանջենք, որ քաղաքային իշխանությունը ոչ թե քաղաքը մաքրի աղբից, այսպես թե այնպես մաքրելու է, այսպես թե այնպես ստիպելու ենք, չեն կարող դա չանել։ Այլ մենք պետք է պահանջենք, որ քաղաքային իշխանությունը Երևանը մաքրի թուրքերից ու ազերներից։ Եվ խնդրեմ, մենք հարց տվեք բոլոր թեկնածուներին, բոլոր համար մեկերին, համար երկուսներին, հա, այստեղ ձեր թերթում վերջին համարում ես տեսա շատ հետաքրքիր քաղաքական ծաղրանկար, այս համար երկուսին հարց տվեք, որ գան Երևանը, ինչպես են մաքրելու թուրքերից։ Այստեղ մեր գոյության կռիվն է։ Տիկին Խաչատրյան, հենց այդ օրակարգով էլ մի քանի գոնե քաղաքական ուժ հայտ են ներկայացրել ընտրությունային մասնակցության, ասում են, գալու ենք, որ իշխանությունը փոխենք, Նիկոլ Փաշինյանին հեռացնենք։ Իշխանությունը փոխեն։ Բա մինչև այսօր, հա, եթե չեմ սխալվում, այս քաղաքական ուժ ազգային ժողովում բավական մեծ ներկայացություն ունի, եւ եթե չեմ սխալվում, մեծ միտինգներ էին կազմակերպում, որոնց նաեւ ես եմ մասնակցել։ Որովհետև ես ասում եմ, այո, քաղաքական առումով ես իրեն չեմ սատարում, բայց իմ երկիրը փրկության կարիք ունի։ Ես հասկանում եմ, ես տեսնում եմ, որ Արցախն է ընկնելու շրջափակման մեջ, ես հիմա հայտարարում եմ, այսպես շարունակվեց, Հայաստանն է ընկնելու շրջափակման մեջ։ Սա մարդիկ ո՞նց չեն տեսնում, ես չեմ հասկանում, սա այնքան տեսանելի է։ Եվ ինչու չենք, հարց եմ տալիս, ինչու մայիսի 4-ին դաշնակների համար մեկը պարկեց բոլորի ոտքի առաջ եւ թույլ չտվեց, որպեսզի մենք մուտք գործենք ազգային ժողով։ Եվ այդ օրը Փաշինյան Նիկոլը ընտեղ էր,
հայտարարություններ անում եւ դրանից հետո թռավ գնաց Մոսկվա ու էլի թուղթ ստորագրեց։ Հիմա հարց եմ տալիս Սաղաթելյան իշխանին. Ինչու թույլ չտվեց։ Մենք բոլորս գնացել ենք բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները, սատարողները, ես որպես անհատ գնացել էի, որպեսզի մտնեմ ազգային ժողով եւ ազատագրեմ ազգային ժողովը թուրքական խունտայից։ Հիմա իրենք ինչու թույլ չտվեցին։ Հիմա եկել է, որ իշխանափոխություն անեն։ Դրա բացատրությունը հետեւյալն է, արյունահեղությունն են մարդիկ։ Ես պատրաստ էի իմ արյունը, որ թափվեր։ Բա հազար ներեղություն, այդ մի ամիս եւ ավելի մարդկանց ինչի էին քայլացնում։ Ես կարող եմ չէ հասկանալ ու համոզված ասել, դա իմ խորին համոզմունքն է, որ մարդկանց քայլեցնում էին, որպեսզի հոգնացնեն, հիասթափեցնեն։ Մեկը ես այլևս երբեք իրենց կողքով անգամ չեմ քայլի։ Բայց նման քան Խաչատրյան, բայց ասում են, որ որոշակի արդյունքներ այնուամենայնիվ այդ պայքարը տվել է եւ իրենք կարողացել են ինչ-որ ավելի վատ գործընթացներ, սցենարներ հետաձգել, կանխել։ Սուտ է։ Ես էլ ասում եմ, սուտ են ասում։ Սուտ են ասում, այդ ո՞ր վատ հետևանքն են կանխել։ Հարգելի հրանտ, կանխել են Արցախի շրջափակումը, թղթերի ստորագրումը, կանխել են Միջանցքի հարցը, կանխել են Փաշինյան Նիկոլի Հայաստանը ներկայացնող անձ լինելու հանգամանքը։ Ո՞րն են կանխել։ Արցախը դեռ մինչև վերջ հանձնված չէ։ Իհարկե հանձնված չի, որովհետև մեր նման մարդիկ Արցախը չեն հանձնում։ Իրենք ո՞վ են, որ իրենք այսօր գալիս են հայտարարություններ, ամ վերջին անգամ նույն Սաղաթելյան իշխանը, նույն այս մարդիկ վերջին անգամ երբ են եղել սահմանին։ Ես երկու օր առաջ եմ վերադարձել։ Վերջին անգամ իրենք երբ են լսել Թուրքի կրակոցը։ Ես երկու օր առաջ եմ լսել։ Ինչպես լավ, այսքան հնարավորություններ ունեն։ Ես կոտորվեցի ասելով, իմ ամենափոքրիկ անգամ հնարավորությունը տանում եմ, ներդնում եմ, մի ծեղ եմ առնում, տանում եմ, միտեղ ամրացնում եմ։ Այսքան հնարավորությունն են, միթե հնարավոր չէր ստեղծել ազատագրական բանակ։ Այնքան մարդ կա, որ պատրաստ է հայրենիքը պաշտպանի։ Մարդիկ չունեն նորմալ զենք, մարդիկ չունեն նորմալ հանդերձանք։ Այն ինչ կատարում է այսօր պաշտպանության նախարարությունը, աբսուրդ է, բայց առավել աբսուրդ է այն մարդկանց գործունեությունը, ովքեր իրենց ընդդիմադիր են հրճակել եւ ասում են, մենք պետք է փոխենք իշխանության, դուք որ ուզեիք իշխանությանը, վաղուց էիք փոխել, դուք եք սատարում այդ իշխանությանը, ես հայտարարում եմ, այո, եւ համոզված եմ։ Եվ եթե ես տեսնեի այս մարդկանց մեջ, գործողությունների մեջ ռացիոնալ հատիկ, ես անպայման իրանց գործին կօգնեի։ Հիմա Մայր Հայաստանն էլ իսկական ընդդիմություն չեք համարում, Տիգրան Խաչատրյան։ Ոչ, ոչ, ես իսկական ընդդիմություն համարում առաջին հերթին ինձ։ Ես իսկական ընդդիմություն համարում եմ իմ գործընկերներին եւ այս պահի դրությամբ ես աներկբայորեն սատարում եմ հարայինձան կուսակցությանը, որովհետեւ անձամբ ճանաչում եմ Արտակ Գալստյանին։ Այդ ո՞նց է ստացվում, որ այդ մարդուն ընտանիքով տարան, մցրեցին բանտերը, խոշտանգեցին, հա, ու մյուսները այսպես իրենց համար հավեսով ֆրֆռում են։ Այդ ոչ մեկ ինչ-որ բաներ չի արել, որ կարող էին ոտքը պոչին դնել։ Կարող էին։ Խաչատրյան, բայց դուք էլ գիտեք, որ այս տարբերակում Արուշ Արուշանյանի սցենարը չի ստացվելու, այսինքն կալանքը չի փոխվելու, եթե անգամ ձայներ ստանա Արտակ Գալստյանը եւ այսպես ասած իշխանություն չի ձևավորի։ Իսկ հարցի առաջ համ Արուշ Արուշանյանը ինչու ազատ արձակվեց։ Իսկ որևէ մեկը ինչու չի ուսումնասիրում, թե Արուշանյանը քանի միլիոն դրամ են պարբերաբար փոխանցում կատարում ԿՊ-ին։ ԿՊ-ի ֆոնդին, նույն այնտեղ չգիտեմ, կարծեմ իրենց մարզի, չեմ հիշում, արդեն թղթերը կան, այդ թվերը կան։ Արուշանյան դրանով վատ մարդ չի դառնում իրականում, բայց հասկանալի է, որ ինքը ինչ որ բաներ ստիպված դրեց մի կողմ, հանուն իր ազատության, հանուն իր պաշտոնավարման, այդ ոնց է ստացվում, որ Մեղրիի քաղաքապետը նստած է մինչև հիմա, ու Մեղրիի պոստերը ամենաամուրն են մինչև հիմա, այդ ոնց է ստացվում։ Գիտեք, քաղաքականություն իրական կերտոտ դանա, բայց դրա պատճառը քաղաքականություն կերտողներն են։ Եթե քաղաքականություն դու մաքուր կերտես, ու այս այլանդակ խաղերը չես օգացնես, վերացնես, պարտադիր չի, որ քաղաքական լիդերին սիրեն։ Քաղաքական լիդերին Վազգեն Սարգսյանի շատերն էին սիրում, վախենում էին այդ մարդուց, բայց Վազգենը Վազգեն էր։
Անգամ երբ որ Վազգեն Սարգսյանին սպանեցին, այնքան մարդ էր ուրախացել, ես այն ժամանակ դեռ ուսանող էի, չէի հասկանում, ուրախանալու բանը, տխրելու բանը. Ես հիմա, երբ որ արդեն տարիների խորքից եմ այդ ամեն ինչ ուսումնասիրում, երբ որ հիմա հետ հայացք եմ գցում, թե ինչ էր իրականում տեղի ունենում ու Վազգենը ինչն էր կանխում, ինչպես էր մեզ ազատագրում, ինչպես էր մեզ հանել համաշխարհային բանկի պարտքատերերի ցանկից, որ մենք էլ համաշխարհային բանկին ոչինչ պարտք չէինք, դա Վազգեն Սարգսյանն էր իր քաղաքականությամբ. Ու հենց նաև պատճառներից մեկը դա էր, որ այդ մարդու գլուխը կերան։ Բա հիմա, լավ, Նաիրի Հունանյանը, չգիտեմ որտեղ է, ման է գալիս, թե իրականում իրապես բանտում է, բա ուրիշ մարդիկ չկային, որ օրինակ այդ օրը Վազգեն Սարգսյանի հետ հանդիպեցին։ Լավ, Արամ Սարգսյանը, որ այսօր մասնակցում է ընտրություններին, ու ես քան քննադատում է Քոչարյան Ռոբերտին, բա մի հատ չի գալիս բացահայտի, մենք ուզում ենք իմանալ, ես որպես Հայաստանի Հանրապետության անկախ քաղաքացի, պահանջում եմ, որ մի հատ Արամ Սարգսյանը մեզ բացահայտի, մեզ համար բացահայտի, ի վերջո, Վազգեն Սարգսյանն այդ օր առավոտը ում հետ էր հանդիպում, չէ՞ որ մենք գիտենք այդ ամենը, չէ՞ որ այդ ամենը գիտի քաղաքական շրջանակը, և չի ուզում արդյոք խոսել Ռոբերտ Քոչարյանը այդ ամենի մասին, հերիք է այս ժողովրդին մանիպուլյացնել, բավականը, արժանավոր մարդիկ կան բոլոր թիմերում, ես չեմ ուզում որևէ մեկին կպնեմ, ասեմ վատն է, լավն է, կարող է իրանք ինձ այն շատ ավելի լավն է, բայց ես կարող է լինելով վատը իմ երկրի համար ավելին անեմ, Անդրանիկն էր, որ տանում էր ձորից, գցում էր տականքին, նժդերն էր, որ ներում էր տականքին, նժդերն է տականքին չիները, այդ մեր որմի Մոնթեն երևիներեց, որ հետևից խփեցին, Ազգալդյանին էլ չասեմ, Արթուրին էլ չասեմ, այ որ ներեցին, դրա համար այդ մարդկանց գլուխը կերան, չի կարելի ներել։ Տիկին Խաչատրյան, ընտրություններին մասնակցում են նաև ելքդաշինքի, այսպես ասած, թևերից ներկայացուցիչներ, որոնց հետ դուք քաղաքապետարանում, այսպես ասած, աշխատել եք, Լուսավոր Հայաստան, այսպես ընդվորում երկու ճյուղերով, հա, Դավիթ Խաշակյան, Մանեթ Հանդիլյան, Հայկ Մարության, մի խոսքով, այս ճյուղավորումների անկեղծությանը որքանով հավատանք, որ նրանք մեկ թիմից չեն, հա, այդում նաև Երևանի կենտրոն համայնքի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականյանը։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը այնքան խոհեմություն, լրջախոհություն ունենա, որ գիտակցի, որ սրանք նույն թիմն են, սրանք միջոց են ընդդիմության ձայները վերցնելու, քաշելու և ընդդիմությանը պայքարից դուրս թողնելու համար։ Այնպես է, որ ես համոզված եմ, ոչ մեկը չի կասկածում, որ ոչ Մանեթ Հանդիլյանն է անցնելու, ոչ Արամ Սարգսյանն է անցնելու, ոչ մեկը չի անցնելու, ոչ ձեր ասած Վիկտորը, ազգանուն չեմ հիշում, Մնացականը, չեն անցնելու այս մարդիկ, բայց իրենք կոնկրետ նույն թիմի ներկայացուցիչներ, հասկանում եք, երբ որ մտնում են կեղտոտ խաղի մեջ, կամ երբ որ մարդուն վերցնում են թիմ, իրենց վրա ունենում են կոմպրոմատներ, այս մարդիկ այդ կոմպրոմատներով այդքան մասնակցել են քաղաքային իշխանության գործունեությանը, հա, վստահաբար իրենց վրա կլինեն կոմպրոմատներ, և այսօր այդ մարդիկ անկախ լինել չեն կարող, այդ էլ Հոմայն Ախաչատրյանը չի, որ հասկանում է իրականությունը ինչ է տեղի ունենում քաղաքական թիմի մեջ, հայտարարություն է տալիս ու դուրս է գալիս, ու ոչ մեկ չի կարողանում իրեն բան ասել, այդ էլ Հոմայն Ախաչատրյանը չի, որ գնում է Արցախ սատարում կոնկրետ մարդու անշահախնդիր, բայց հետո գալիս է, տեսնում է այդ մարդը ադրբեջանցիների հետ ձեռ-ձեռա տալիս, թքում մրում է այդ մարդուն։ Ամեն մեկը չէ, որ ինպես անկախ է, ամեն մեկը չէ, որ ինպես կարող է այսպես պարզ ճակատին ասել ու չվախենա, որովհետև իրականում ես մի վախ ունեմ, մի միայն իմ կյանքում, դա իմ հայրենիքի կորուստն է, ու ես այդ վախը հաղթահարելու միակ միջոցը տեսնում եմ պարզապես դա թույլ չտալը, դա կլինի կռվով, դա կլինի բարի խոսքով, դա կլինի դիվանագիտությամբ։ Հիմա այս, որ դուք ասում եք, չէ, գալիս են, ասում են, մենք իշխանություն պետք է փոխենք, ես նորից եմ ասում, օրակարգը պետք է լինի Երևանը մաքրել Թուրքիից, Երևանը մաքրել Ազերներից,
Եվ ամենակարևորը իրենք էլ են այդ ասում, տիկին Խաչատրյան։ Իրանք դա չեն ասում, ես տենց բան չեմ լսել, բայց ամենակարևորը Զարուհի Կոստանդյանը այսպես ասած բարձրախոսով ասում էր, որ թուրքերից պետք է մաքրել հայ Երևանը։ Շատ լավ, դե որ ասում ա ճիշտ անում։ Եվ հաջորդը, ամենակարևորը, եթե չլինի պատիժ, հանցագործությունները կրկնվելու են։ Հետևաբար, մինչև այսօր, մինչև ընտրությունների հաջորդող օրը, բոլոր են մարդիկ, ովքեր թաթախված են եղել կոռուպցիայի մեջ, անկախ իրենց քաղաքական թիմից, անկախ իրենց քաղաքական հայրերից, իրանք բոլորը պետք է անցնեն կառապնարանով։ Սա պիտի լինի հստակ դրված։ Գերմանիային, երբ որ ոնց չէ օրենքը դարձավ մարդկանց սեփականություն, այսինքն իրանք դարձան օրինապաշտ։ Երբ որ ես ապրում էի Գերմանիայում, այնտեղ աշխատում էի, դու ավտոբուս նստում ես, տոմսը նախորդ կարող ես ասել, տոմսեկան, տոմս առնել, տարվա, ինչ որ աբոնեմենտ առնել, երբեք ոչ մեկ չէր գալիս ստուգելու, բայց դու միշտ դա ունենում էիր քո մոտ, կամ եթե չունեիր, տոմս էիր գնում, մեկը չկար, որ խուսափեր տոմս գնելուց, ինչու, որովհետև շատ ու շատ տարիներ առաջ բոլոր են մարդկանց, ովքեր տոմս չունեին, պարզապես մեքենայից հանում ու գնդակը հարում էին։ 10 դեպք ու ամբողջ Գերմանիան այլևս առանց տոմսի ավտոբուս չէր նստում։ Թվում է, թե ինչ սադիստական բան է ասում Մարինա Խաչատրյան։ Օքեյ, ես չեմ ասում ավտոբուսի տոմս չառնողին գնդակը հարել, բայց գոնե բոլոր են պաշտոնյաներին, ովքեր չգիտես ինչ եղանակով, հաստանալով 400-500 հազար դրամ աշխատավարձ, ձերք են բերել հսկայական ունեցվածք, իրենք բոլորը պետք է անցնեն հակակոռուպցիոն կառապնարանով։ Ոչ մեկին չպետք է ներենք, մեկին եթե ներեցինք, դա եղավ մեր բարեկամը, դա եղավ մեր սանիկը, դա եղավ մեր ընկերը, տակից էլի տարբեր միջոցներով ճանապարհ են գտնելու ներում ստանալու համար, չի կարելի։ Դուք խոսում եք կոռուպցիայի ձեր նշած թիմը, պատրաստ է, որ իր անդամները, նախկին ղեկավար պաշտոններ զբաղեցնող, կրեն այդ պատիժն ու անցնեն այդ կառապնարանով։ Եթե պատրաստ է, հրաշալի է, այդ հարցը տվեք իրենց, եթե պատրաստ չի, ինչի մասն ենք մենք խոսում։ Գան նորից նույնը կրկնվի, թե գան մենակ սրանց պատժելու համար, մենակ սրանց պատժել չպիտի լինի, որովհետև այս սրանց թիմակիցները, վաղ իշխանությունը փոխվեց, այս բանը ճղելու են իրենց գրքույկը, անցնելու են գնան են մյուս թիմ, ու այն մյուս թիմը իրենց նորից ընդունելու է, որովհետև այն մյուս թիմը սիրում է օգտագործվողներին։ Ընդհանրապես, օգտագործող մարդկանց ճիշտ է, էլի օգտագործես, հանես, շպրտես մի կողմ։ Այդպես անում են նաև միջազգային արենաներում, հանում մի կողմին, օգտագործում են, հենց պետք չավ կհանեն, կշպրտեն։ Բայց պիտի այնպիսի մի համակարգ ստեղծվի, որ այլևս երբեք ոչ մեկ չփորձի գալ իշխանության թալանելու համար և չփորձի գալ իշխանության իրենը առաջ տանելու համար, պիտի երկրում օրենքը գործի։ Տեսեք, դուք խոսում եք կոռուպցիայից թալանից, բայց մենք տեսանք, որ պատերազմից հետո անգամ Նիկոլ Փաշինյանը ներվեց և վերընտրվեց, հիմա այլ Տիգրան Ավինյանի նույն հաջողությամբ մարդիկ, այսպես ասած, գրկաբաց ընդունում են որոշ տեղերում։ Ես համոզված եմ, որ որոշ տեղերում չեն ընդունում, բայց ուրիշ բան ասեմ, Նիկոլ Փաշինյանին մարդիկ չեն ընտրել։ Այն, որ ես ասում եմ, որ Հայաստանը լցված է թուրքերով ու ազերներով, դա պատահական չեմ ասում։ Շատերը կհիշեն վերնիսաժում վաճառող կնգան, հա, կնիկանը, այն, որ թուրքին, թուրքի հետ թուրքերեն էր խոսում, ինքն էլ իբր թե հայ էր, հա, այսպես հոշ գերդնիս, չգիտեմ, լավ է կանում, ես սիրում եմ թուրքերին այս կարգի։ Ահա նման լացիրակները լցված են Հայաստանը, ու այդ լացիրակները այսօր գնում ձայնը, իրենք թուրք են։ Հետևաբար Փաշինյան Նիկոլին ձայն են տալիս Հայաստանի հայկական անձնագրով թուրքերն ու ազերները, սա մեկ։ Երկրորդը, Փաշինյան Նիկոլին Հայաստան իշխանության պահումը ես խորին համոզմունք ունեմ, եթե կարիք կա թող ԱԱՑ-ն ինձ հրավիրի, ոչ թե ձեզ, ես եմ դա հայտարարում, պահում է ԱԱՑ-ն, որովհետև եթե ազգային անվտանգության ծառայությունը այնքան ինքը ինֆորմացիա ունի, եթե ուզեր 100% Փաշինյան Նիկոլը այսօր բանտում փտելուց կլիներ։ Եթե Փաշինյան Նիկոլը ու իր թիմակիցներն այսօր այսքան բան անելուց հետո բանտում չեն փտում կամ առնվազն չեն գտնվում իրենց տան ինչ-որ մի խցում տնային կալանքի տակ,
ուրեմն ես այստեղ համոզված եմ, որ Ածն պնդորեն սատարում է Փաշինյան Նիկոլին։ Հաջորդը, Փաշինյան Նիկոլի մենք գիտենք, չէ՞, որ ընտրակեղծիքների ինչքան տարբերակներ կան։ Անձամբ 21 թվականի ընտրություններին ես մասնակցել եմ եւ հետեւել եմ online, երբ որ զինվորներին տավուշում վերում էին, կանգնում էին, հսկում էին, որ զինվորն է բաց քվեարկություն էր կոնկրետ։ Ահա զանգ եմ տվել, ոստիկանություն եմ դիմել։ Այդ ոստիկանության ո՞ր մի աշխատակիցը մի քայլ ձեռնարկեց։ Հա, իրանց ղեկավարներ չկոծկեցին, հետևաբար նույն ոստիկանությունը սատարում է Փաշինյանին, ոստիկաններն են մեղավորես իրավիճակի համար, ու ոստիկանները երեխեք առաջին հերթին պիտի մորթվեն թուրքերի կողմից, այն ոստիկան ղեկավարներ, ոչ թե սովորական ոստիկաններ, որտեղ սովորական ոստիկանների մեջ լիքը հասիբով մարդ կա։ Հաջորդը, կենտրոնական ընտրական հանձնաժողով, խի կենտրոնական ընտրական հանձնաժողովը նկարչությունից վատա, նրանք նկարչական ակադեմիա են ավարտել։ Մեծ հսկայական դիպլոմներ ու սերտիֆիկատներ, հլի մի հատ լավ վերապատրաստել։ Չէ, չեն վերապատրաստել, իրենք են գնում վերապատրաստում։ Դասախոսություններ են կարդում։ Մուկուչյանը կապ չունի, դա համակարգ է, փտած, նեխած համակարգ է, որը գործելու է նաև այս անգամ։ Հետևաբար Փաշինյան Նիկոլին հայ ժողովուրդն ու հայ ազգը չի ընտրել։ Նրան բերել են իշխանության թուրքերը, նրան բերել են, ես դեռ համոզված եմ, խորին համոզմունք սա, հիմնվելով իմ վերլուծությունների վրա, նրան բերել են իշխանության ազգային անվտանգության ծառայության ղեկավարները, նրան բերել է իշխանության ոստիկանության ղեկավարությունը, նրան բերել է իշխանության կենտրոնական ընտրական հանձնաժողովը և իմ խորին համոզմամբ նաև ընդդիմության որոշ խավ։ Տիկին Խաչատրյան, իսկ Արցախում ստեղծված իրավիճակը ինչպես կգնահատեք եւ ինչպես եք տեսնում ելքը, հա, որովհետեւ երեք բավականին լարված էր եւ մինչեւ հիմա, հա, իրավիճակը շարունակում է լարված մնալ, մարդիկ սովի առաջ են կանգնած ուղակի եւ հիմա ամբողջ հարցը այն է, թե աղդամից թույլ տալ այդ բեռներ մտնեն թե չմտնեն։ Արցախում իրավիճակը կատաստրոֆիկ է, բայց բնականաբար այս կատաստրոֆայի մեջ մեղավոր է այնտեղ իշխանությունը։ Երբ որ եւ ինչու՞ միայն իշխանություն, նաեւ անհատներ, այո, հիմա ես կասեմ, երբ որ Բերձորն ու Աղավնոն տալու ժամանակներ, հա, ես եւ իմ գործընկեր Արթուր Գրիգորյանը հայտարարություն տարածեցինք, գտանք մարդկանց, ովքեր պատրաստ էին ֆինանսավորել մեր ընկերները, եւ պատրաստվեցին գնալ Աղավնոյում բնակություն հաստատել։ Ես այն ժամանակ դեռ չէի աշխատում, երեխայիս նույնիսկ մտածում էի կգնամ, այնտեղ կտնավորվեմ, հետո երեխայիս կտանեմ այնտեղ։ Մենք որոշել էինք Աղավնոյի տներից մեկը հյուրատուն սարքեինք, որպեսի մարդիկ գնան գան, այնտեղ հացի փուռ սարքեինք, վերանորոգեինք, ով կգար կահույքով ապահովեինք, հա։ Հայտարարություն արեցինք եւ շատ ուրախ էի, որ Բերձորի ճանապարհին հանդիպեցինք 4 երիտասարդի, ովքեր պարզապես եկել էին մեր կոչով այնտեղ ապրելու։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ նույն Վիտալի Բավասանյանի հրամանով ինձ չթաքցրեցին, ասացին։ Այնտեղի Աղավնոյի գյուղապետ հենց Անդրանիկ ասեց։ Ինձ թույլ չէր տրվում, հենց Մարինա Խաչատրյանին թույլ չպետք է տրվեր մնալ Աղավնոյում եւ Բերձորում։ Թե հիմա Վիտալի Բալասանյանը մտածում էր իմ կյանքի ու անվտանգության մասին, ես չգիտեմ, բայց եթե ես որոշել էի գնալ այնտեղ ապրել եւ մարդկանց բերել բնակեցնել, ապա հասկանալի չէ, որ ես իմ կյանքի մասին չէի մտածում։ Հետևաբար, եթե ես իմ կյանքը դնում եմ Սոհասեխանին, իմ կյանքի մասին թող ոչ մեկ ինձ ավելի չմտածի։ Մի իվերչո մեզ թույլ չտվեցին, բայց մենք հանդիպեցինք ռուս բարձրաստիճան պաշտոնյայի հետ, ով ասաց, եթե բերեք բնակեցնեք, մենք բոլոր իրավունքներ ունենք եւ պատասխանատվություն ենք վերցնելու ձեր անվտանգության համար։ Բայց ինչ արեցին։ Տվեցին Աղավնոյն ու Բերձորին, որի ժամանակ հենց այդ պրոցեսի ընթացքում մենք աղաղակում ենք, ասում ենք, սա լինելու Արցախի շրջափակման սկիզբը։ Ով լսեց մեզ։ Լավ, մեզ չեն սիրում, ինձ չեն սիրում։ Ինձ այնքան մարդ կա, որ սիրում է։ Ինձ իրանց սերը պետք չի։ Ես նորից եմ ասում, ես պիտի լինեմ ամենադաժան պահանջկոտ ղեկավարներից մեկը մեր երկրում, որովհետև պահանջկոտությունն է, խստությունն է, բռունցքն է, որ այս երկրում պետք է օրենք հաստատի, պետք է բարդակը վերացնի, թող ինձ չսիրեն, թող ինձ ձանից վախենան, բայց երկիրս չկործանվի։ Հիմա Աղավնոյից Բերձորից ենք, չէ՞ խոսում։ Չեն սիրում այն մարդ, մի հատ տանեին ԿԳԲ պատվալ,
Կապը ինթևերս, ասեր աղջիկ ջան, դու ո՞նց ես տենում ես իրավիճակում ելքը։ Դու ասում ես, դու չես երևում, քեզ ձերբակալում ենք։ Մենք անենք, դու ո՞նց ես տեսնում ես իրավիճակում ելքը։ Կամ ինչ չեն հրավիրում, հա, չեն տամ ձերբակալեմ, որ ես սուս մնամ, թող տանեն, գնան, ընկնեն գիտնականների ու այս պրոցեսով անցած մարդկանց ոտքերը, ասեն, մենք ձեր երեսը չենք ուզում, որ երևա։ Դուք ընդհանրապես չպիտի երևաք, մենք ենք, ցարի բոգը մենք ենք։ Ասեք, ոնց ենք անում։ Ես համոզված եմ, որ հայրենասեր մարդիկ ելքներ ցույց կտան, ճանապարհներ ցույց կտան։ Բայց ո՞նց կարա արցախցին հավատա Արայք Հարությունյանին, ով 20 թվականի պատերազմից առաջ վաճառել էր իր բոլոր գործարանները, վստահաբար իմանալով, որ դրանք տրվելու են թշնամու։ Բա քանի մարդ կորցեց իր տունն ու տեղը, քանի մարդ դարձավ վտարանդի, այն աներձակի ասած օտարանդի։ Ու հիմա ես համոզված եմ նաև, որ Արցախում խրդժություններ առաջացնող խավը գնում ա, կրակում ա, չգիտեմ, հրացաններով ման ա գալիս հրապարակում, մարդկանց ա ահաբեկում, դա ներկա իշխանությունների կազմակերպածն ա։ Նպատակը որն է։ Նպատակն իշխանություն պահելն ա։ Հիմա Արայք Հարությունյանը երեկ հայտարարում էր, որ այսօր վերջնականապես կորոշվի Արցախի կարգավիճակն ու ապագան։ Որոշվել ա։ Ինչով որոշվեց, թուրքական կարմիր մահիկի ֆուրերով։ Հա, թրկացնում ա, հիմա մենք հասկանանք էլի, թրկացնում ան Արցախը։ Բալա, արցախցին ինչ անի, Տիկին Խաչատրյանը։ Արցախցին պիտի ոտքի կանգնի։ Արցախցին զենքել ունի, կռվողել ունի։ Արցախում չկա մի ընտանիք, որտեղ կռվող չլինի, այն տատիկ-պապիկներ զենքին տիրապետում են, երեխաներն էլ են զենքին տիրապետում։ Այսօր տեսանք մի ասկերանից մի երիտասարդ աղջիկ, զոհվածի քույր, հայտարարեց, որ չի օգտվելու այդ թուրքական ալյուրից և կանգնել ա ճանապարհին, որպեսզի թույլ չտա։ Բա հազար ներողություն, 10 հոգի չհակերտավոր բնապահպան գնացին ամբողջ Լաչինի միջանցքը, փակեցին, հետո իրան ավելացան։ Բա այս աղջկան ինչու չեն միանում։ Որովհետև միանում են սորոսական վիժվածքներին, ովքեր ունեն լավ բարձրախոսներ, ովքեր ունեն մեդիա ապահովում, ում խոսքը տանում տեղ են հասցնում, մարդկանց մոլորեցնում են։ Մարդիկ իմ խոսքը չեն լսի, որովհետև ես չունեմ այդ մեդիա ռեսուրսը, որովհետև ինձ չեն սատարում թուրքերն ու տականքները։ Մարդիկ անգամ որ լսեն, հիմա ես իմ խոսքը կկտրեն, կդնեն սորոսական վիժվածքները, կասեն, բան ա քարոզում, ատելություն ա քարոզում, ես ատելություն չեմ քարոզում, ինձնից մարդասեր ոչ մեկ չլինի։ Ես քարոզում եմ օրենք ու իշխանություն։ Ես դեմ եմ քաոսին, որովհետև քաոսը իմ երկիրը, իմ հայրենիքը տանում ա կործանման։ Եվ եթե մարդիկ սա չեն տեսնում, դա մեծ ցավ ա, դա տրագեդիա ա, դա կործանում ա։ Ես նաև 1.5 տարի առաջ եմ ասել, դեռ պատերազմից հետո ավելի շուտ, ասել եմ, մեր միակ փրկությունը պատերազմն ա, որովհետև առանց պատերազմի խաղաղության հրապարակով մենք հանգիստ քայլում ենք դեպի անդունդը, դա թևեր, թռնում ենք։ Եվ մեր հաջորդ փրկությունը պատերազմը հաղթել պարտիզանական ջոկատների միջոցով։ Բա հիմա եթե այդքան ընդդիմադիր են, այդքան սիրում են երկիրը, այդքան մտածում են երկրի մասին, ես չեմ տեսնում ռեալ կազմավորվող ազատագրական բանակ։ Ո՞ր է մեր ազատագրական բանակը։ Ես այդ պրոցեսներում նույնպես ներգրավված եմ, կամ ես ինքս առաջին բուժօգնություն եմ սովորեցնում, հա, պատերազմական պայմանում, ես ինքս գնում եմ, սովորում եմ, ես ինքս մասնակցում եմ բազմաթիվ, հա, գործընթացներին, որոնց մասին չի կարելի խոսել։ Երեք չի առաջ, որ ես ինքս իմ ձեռքով գաբյոնի մեջ հող էի լցնում, թուրքի դիտակետում գտնվելով, հա, թուրք սնայպերը ուզեր ինձ գլխից կխփել, երեխաս էլ կողքս կանգնած։ Բա այդ ոնց ա ստացվում, որ ես իմ այս փոքրիկ ներուժը օգտագործելով հազար մի ուղղությամբ գործ եմ անում, իսկ մարդիկ, ովքեր ունեն հսկայական ռեսուրս, ինձ ոչ մեկ չասի իրանք ռեսուրս չունեն։ Այդ ռեսուրսը չեն օգտագործում ազատագրական բանակ ստեղծելու համար։ Դու գիտեք ինչ կատաստրոֆա է կատարվում մեր սահմաններին։ Թուրքի բլինդաժները, թուրքի պոստերը հողի տակ, մի քանի մետր, այն որ բաներ են, բետոնի տակ, այն որ դու ինչով են խփես, չես կարող դա քանդել։ Բա մեր պոստերը,
Բա ամոթ չեն կանում մենք։ Բա քաղաքապետարանի ընտրությունների են գնում երկու պարով, ծափուցի ծաղով։ Ամոթ չեն կանում մենք, մենք ցնդել ենք լրիվ։ Հասկանում եք։ Ու ոչ մի տեղը փակ չի։ Այս մարդիկ կարան գնան տեսնեն։ Հիմա ինձ մեկը կասի Վարդան Ղուկասյանին մի սատարի։ Այդ մարդը իրան մի հատ եթերով այնքան պրոբլեմա լուծում, այնքան հարցա լուծում, այնքան մարդույա տարել փոխել ծակերը, պիտի լինի պատիժ, պիտի դա լինի։ Ու ես ինքս, ով ուզում անի, ինձ նորից ուզում են խաբեն, մոլորեսնեն, ես ինքս գնալու եմ այդ ճանապարով։ Մարդիկ միանան, միանան։ Ինձ պետք չի, որ գան շուրջս հավաքվեն։ Ես էլ արձականության Տիգրանը չեմ, որ գնամ որտեղից ասես մարդիկ գտնեմ, բերեմ, թիմ կազմավորեմ։ Չնայած ոնց որ թե ինքնա կապնել Թալինից էր բերել։ Այո, այո, այո։ Առանց սարկազմի եմ ասում։ Ամեն մեկը իր ձևով է ամենչան։ Ինձ պետք չի, որ ինձ մարդիկ միանան, ինձ պետքա, որ մարդիկ գործ անեն։ Երբ որ այդ տեսանյութը կհրապարակվի շուտով, երբ որ ես իմ երեխայի հետ գնում գաբյոն եմ լցնում, ես ուզում եմ օրինակ ծառայել։ Եթե անգամ ես օրինակ չծառայեմ, ես այդ գաբյոնի մեջ հողից ու ամենից բացի իմ օրինությունն եմ լցնում, ու հաստատ այդ գաբյոնի հետևում պատսպարված զինվորականը հաստատ մի անգամ փամփուշտ չի ռեմստանա, պաշտպանված կլինի։ Իդեպ մեր վերջին զոհերը Տիկին Խաչատրյան Թշնամու գնդակից չէին։ Այո։ Արդեն մեկ դեպք չէ, երկու դեպք չէ, ինչպես հասկանալ, հա, եւ իշխանասար ժողովրդի կողմից այսպես ասած հարց ու պատասխան չկա պաշտպանության նախարարին ուղված։ Դեռ պատասխան չեն ստանում, ի՞նչ հարցնեն։ Իրենց էշի տեղ դրած իշխանավարում են։ Հենց այդ պահին պատկերացնեք, ես իշխանասարի այդ հատվածով եմ անցել, պարզապես իմացել եմ 1-2 ժամ հետո, ու երկու տղա իրար հայհոյելու պատճառով, հա, այն մեկը ոտքին է կրակել, այն մեկը ընկել է սրան է կրակել ընկածտեղից, այս մյուսը մահացել է, այն մյուսն արունակամ է եղել մահացել, ես չեմ հասկանում, այդ կրակոցներից ոչ մեկ չի մոտեցել, այս արունակամ եղողին լինողին չի փրկել, այն մեկին չի հասրել հիվանդանոց, ընդհանրապես ճանապարհները նորմալ սարքած չեն, որ այդ տղերքին իջացնեն, այդ նույն օրը Սիսիանը տժժում է համերգանում, ինչ որ գարիկ ու սոնական չեմ էլ ճանաչում, գնում են համերգեն տալիս, մի ուրախանում են, նա ամոթը կորել է։ Մարդիկ, ես չգիտեմ, այս ինչ աղանդավորական շարժումը անամոթների, որ ասում են թուրքը, թուրքն էլ է, աստված թուրքին էլ է սիրում, լուրջ եք ասում, բայց այդ թուրքի աստված ձեզ չի սիրում։ Հասկանում եք, պրոբլեմա, ու այդ պրոբլեմը մեր մեջ է։ Մենք չգիտենք մենք ով ենք, մենք կորցրել ենք մեր ինքնությունը, մենք կորցրել ենք մեր տեսակը, մենք մեզ չենք ճանաչում։ Մենք մեզ չենք ճանաչում որպես հայկի հետնորդ, որպես Անդրանիկի ժառանգ, որպես Նժդեհի գաղափարակիր։ Մենք մեզ չենք ճանաչում, մենք մեզ ճանաչում ենք պիղծերի հետ, հավասարացնում ենք, հա, Եվրոպայից փոխանակ բերենք գիտությունը, բաները, սարքավորումները, տեխնիկան եւ այլն, եւ այլն, մենք Եվրոպայից պորնոկությունն ենք բերում եւ դա մցնում ենք մեր դպրոցներ։ Այսօր այնքան դժվար է երեխաների հետ։ Երեխաները բերում են ինձ մոտ երեխաներ ծռված ողնաշարով, ծխող 17 տարեկան երեխան, ոնց կարա այդպիսի առողջական վիճակում, իմ լացն է գալիս, ծնողի լացն է գալիս, ծնողին այդ երեխան չի լսում, որովհետև շրջապատն է անառողջ։ Կամ թմրանյութերի գովաստ ու տարածում, լուրջ է ասում, հա, ասենք գնում են Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ այո, ինքը օգտագործել է մարիխուանա, ոնց ու կանեպ, թե ինչ, ինչ-որ այսպիսի մի հատ հայտարարությունների մեջում կա, այնպես է, որ պետք եղավ կդնեմ դատարանում էլ կներկայացնեմ։ Բա դուք չեք ասում, որ օրինակ մարիխուանայի օգտագործումից կարա առաջանա, չնայած դրա մասին բազմաթիվ բժիշկները չգիտեն, սա լրիվ նոր բացահայտում է ԱՄՆ-ում, կարա առաջանա սնկային գենեզի ներգանգային հիպերտենզիա, ներգանգային ճնշման բարձրացում, որից մարդիկ կուրանում ու մեռնում են,
Բայց դուք մարիխան, հա դե միջակայական, միջին վիճակագրական ոչ մի քեֆ առանց մարիխանայի չի ասում, լուրջ է ասում։ Բայց ոնց է իմ միջին վիճակագրական օրերը անցնում են առանց մարիխանայի ու առանց ձեր ալկոհոլի։ Ընդհանրապես ալկոհոլիզմը պետք է դնել տաբու, պետք է դնել սուխոյ զակոն, բաշխե մեր երկիրը պետք է մի հատ կատաստրոֆիկ սահմանների մեջ դնել, որպեսզի վերանա քաոսը, որովհետև մարդիկ չեն հասկանում որտեղ է կարելին ու անկարելին, չեն հասկանում շտո խարաշո, շտո պլոխը։ Մարդիկ չեն հասկանում, որ այս իրավիճակում պետք է դիվանագիտություն։ Դիվանագիտությունն է պետք։ Ո՞ր են մեր դիվանագետները։ Հա, ամեն մեկը մի ծակն է մտել, դե որ ինձ պաշտոն չեք տալիս, դե էլ ես ինչ անեմ, հա, այդպես։ Այդպես են երկիր սիրում։ Դուք ես բոլոր տարիների ընթացքում բերել դիվանագիտական ձեր բաներով հասցրել եք այս վիճակին, որ Արցախը լրիվ ստանար ինքնորոշման, օգտվել իր ինքնորոշման իրավունքից, ինչ որ մի հատ փրչոտ, բրբեջ եկել է այդ ամենի վրա, խաչակաշել, խաչակաշել ձեր կյանքի վրա, ձեր ժամերի վրա, որ դուք կարող եք ձեր ընտանիքի հետ անցկացնել, ձեր երեխաների մեծանալ տեսնել, բայց դուք կոմպյուտերը առաջ եք անցկացել գրասենյակում, գիշերվա եսիմ ոչ ժամին տուն գնալ, թքել է ձեր վրա, բոլորի տարած գործի վրա, ու դուք սա հանդուրժում եք հարգելի և ոչ հարգելի դիվանագետներ։ Ոնց կարա Միրզոյան Արարատը ձեր կառույցը ղեկավարի, ձեր այդ ստեղծածը, ու գնա մի հատ անողնաշար հայտարարություն անի ՄԱԿ-ի ամբիոնից, ու դուք այդպես մտածում եք, խնդրեմ, Ադրբեջանն ասում է, ես ինչ վատ օգնություն կարող եմ ցուցաբերել, ու բերում է օգնություն կարմիր մահիկի մեքենաներով, ոչ թե թուրքական ու ադրբեջանական դրոշներով, չէ, ասում է, դե ձեր կարմիր խաչը կարողանում է մուտք գործել, մեր կարմիր մահիկները մուտք գործի։ Մարդասիրական կազմակերպությունը, ոչ մեկ չի կարա այդ դրա դեմն առնի։ Բա այնքան նրանք խելք ունեն, դուք այդքան խելքի 10%-ն էլ չունեք։ Ու Հայաստանը, որ ընկնի շրջափակման մեջ, դուք տեսնում եք, թե Ադրբեջանը ոնց է Իրանի հետ դիվանագիտական հավասարակշռության հասել։ Հա, որ արդեն Իրանն էլ թկած ունի, մեզանով միջանց կտան, բավեշե մեզ ոտնակող կանեն, թե ինչ կանեն։ Իրանը իր հարցերն է լուծում։ Ու ճիշտ է անում, Ռուսաստանն ընդեղ իր հարցերն է լուծում, ինչի պետք է մեր հարցերը գան լուծեն, խմենք այդքան չկանք, չկանք մենք այդքան, բայց մեծ-մեծ փրտում են, մեծ-մեծ խոսում են, մեծ-մեծ հայհոյում են։ Դե մի շարք քաղաքական ուժեր մնաց են գալիս, որ Ռուսաստանն է պարտավորված օրինակ մեր հարցերը լուծել։ Ոչ մեկ պարտավորված չի, այն նման ստահակները պիտի գնան ու մտնեն այն ծակը, կամ մկան ծակը հազար թումանով առնեն, երբ որ գա իսկապես ազգային ուժ ղեկավարման։ Պետք է դաժան լինի այս ամեն ինչը, պետք է բոլորն իրենց արածների համար, այդ թվում նաև ես, պատասխան տանք, բոլորս պիտի պատասխան տանք, մեր արածների ու մեր չարածների համար։ Բայց գոնե հիմա, երբ որ իրավիճակը այսպիսի սարսափելի է, մենք կարանք մի ավել բան անենք մեր երկրի համար, գնացել են, ընկել են մի հատ փալասի հետևից, մի հոգեկան հիվանդի, ասում են, պիտի հանենք, այն պարագայում, երբ որ այդ հոգեկան հիվանդին իշխանության պահում է ԱԱԾ-ն, ոստիկանությունը, կենտրոնական հանձնաժողովը, ընտրական և թուրքը, ու մնացածը, նա փալաս է, նա բոլորին ձեռ է տալիս, երբ որ ես պատուհան պիտի մաքրեմ, հա, կամ սեղանս պիտի մաքրեմ, նա փալաս եմ վերցնում, մաքրում եմ, հետո երբ որ կեղտոտվում է, հանում տամ, շպրտում եմ, նույնը սա է։ Ու պահանջել, որ փալասը հեռանա, փալասը չի հեռանալու։ Քանի դեռ դուք թույլ եք ու քանի դեռ դուք գործում եք իր օրակարգում։ Ես նաև քաղաքագետ եմ, նաև այդ որակավորում ունեմ։ Եվ կա քաղաքագիտության մեջ մի հստակ կանոն։ Քանի դեռ գործում ես դու որևէ մեկի օրակարգում, դու պարտված ես, ինչ ուզում ես անես։ Բա դուրս եկեք այդ օրակարգից, բա հավաքեք պետությունը զրոյից։ Պետությունը բանակ չունի, պետությունը հստակ սահման չունի, հա, պետությունը առողջապահություն չունի, պետությունը կրթություն չունի, պետության եկեղեցին քարկոծվում է, ընդհանրապես այսօր աղաններ կան ավելի ուժեղ են, քան քո պետական եկեղեցին, ընդհանրապես սահմանադրությամբ քո եկեղեցին չի համարվում պետական կրոն, քո քրիստոնեությունը չի համարվում պետական կրոն, եւ հայ առաքելական եկեղեցին չի համարվում պետական կառույց։
Չկա, սամանադրությամբ հանվածա, եթե չեմ սխալվում, հենց 2005 թվականին, որոշ մարդկանց իշխանության օրում։ Կարծես թե կարգավիճակը պահպանվել է։ Չէ, պետական կարգավիճակը ծաղմոք, որը բանա, յուրահատուկ ինչ-որ կարգավիճակ, առանձնահատուկ կարգավիճակ, դա պետական չի։ Ես էլ առանձնահատուկ կարգավիճակ ունեմ այս երկրում, հետո ես պետական պաշտոնյա եմ, ոչ։ Բայց երբ որ դու տալիս ես պետական ստատուս, դա լրիվ ուրիշ է, դրա համար էլ այսօր, երբ որ որոշ մարդիկ, ովքեր որ Փաշինյան Նիկոլի հետ կրոնի ազատության մասին կոնֆերենցիա էին անում, ու ասում էին, որ պետք է կրոնի ազատություն լինի Հայաստան, ահանդավորականների ջրաղացին ջուր էին լցնում անգլիական կազմակերպությունների հետ միասին, սաղը անունը կտամ, բայց կգա դրա ժամանակ, որտեղ այս իշխանության օրոք անուն տաս, տաս չտաս, քամին կփչի կտանի։ Չէ, բայց փաստերով, վկաներով, անուններով, ազգանուններով բոլորը պիտի պատժվեն, որ իմ երկիրը հասցրեցին այսօրի։ Ու ես հասնելու եմ դրան, Հրանտ ջան։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։